ձեր թույլտվության պանադարնան պան Քոչարյանի այն հարցին ազգային ժողովի պաշտոնական կայքում հստակ գրված է, որ պետք է ոստիկանապետը ներկայանա, միջդեռ պան Ղազարյանը չէր ներկայացել։ Ինչով էր պայմանավորված նաև տեղեկացավ, որ անգամ ազգային ժողովը տեղյակ չէր, որ պան Ղազարյանը չէր ներկայանալու։ Շնորհակալություն հարցի համար։ Ըստ էության օպերատիվ ծառայություն ենք ներկայացնում եւ յուրաքանչյուր պահի իրականում ծայրահեղ օպերատիվ արարության պայմանավորված նաև ոստիկանապետը կարող է բացակայել իր աշխատանքի վայրից։ Եվ այդ ծանրաբեռնվածությունից ելնելով հստակ այս պահին բնականաբար չեմ կարող ասել ինչով է պայմանավորված, սակայն ունենք ծայրահեղ արարություն, ինչով պայմանավորված ոստիկանապետը չկարողացավ ներկա գտնվել։ Հասարակական կազմակերպությունները սեպտեմբերի 21-ի Եռաբլուրում տեղ ունեցած զինվորների ծնողների միջադեպից հետո պահանջեցին ոստիկանապետի հրաժարականը։ Պարոն Ղազարյանը չի պատրաստվում հրաժարական տալ, և եթե չի պատրաստվում, ի՞նչն է պատճառը։ Փաստացի մեկ ամիս անցել է ինքը հրաժարական չի տվել։ Ըստ էության հասարակական կազմակերպությունների պահանջը նախ կրկնեմ, պետք է հիմնավոր լինի, պետք է ներկայացնեն ինչ ունեն։ Եռաբլուրի միջադեպը հիմնավոր չէ։ Այս պայեդրությամբ իրականացվում է վարույթ։ Մեկ ամիս է, ով է պատասխանատու։ Վարույթը իրականացվում է ոչ ոստիկանության կողմից, բնականաբար վստահեմ դուք դրանում տեղյակ։ Ինչ անվտանգության ծառայությունում նաև քննություն է իրականացվում։ Նախաքննական մարմնի գործողությունի մասին քննչական կոմիտեի համարենք դա նախաքննական գաղտնի, բայց ոստիկանության ներքին անվտանգության ծառայությունը ևս քննություն անում, և մեկ ամիս հանրությունը տեղյակ չէ։ Որ ոստիկանության պաշտոնատար անձի հրահանգով ծնողների նկատմամբ նման վարկ դրսևորվեց։ Շնորհակալություն։ Ներքին անվտանգության վարչության կողմից իրականացվող յուրաքանչյուր ուսումնասիրություն պետք է նշեմ, որ կասեց է, եթե առկա է քրեական վարույթ տվյալ դեպքով։ Այս դեպքով ևս բացառություն չէ, և քրեական վարույթի ավարտից հետո արդեն վստահեցնում են, որ պարզ կլինի բոլոր հանգամանքները, եթե այնտեղ եղել է մեղավորություն, ում կողմից է եղել եւ այլն։ Այսինքն ներքին անվտանգության ծառայության քննությունը քրեական վարույթով պայմանավորված կասեցվել է այս փուլում, մինչև հասկանան քրեական վարույթը։ Քրեական վարույթն է, որ պետք է պարզի բոլոր մեղավորներին ցանկացած պարագայում։ Նման օրինակ դեպքերում պան Ֆիդանյան արդեն փորձը ցույց է տվել, որ որևէ ոստիկան պատասխան անգամ ընդդիմության ցույցերի ժամանակ մինչ օրս որևէ ոստիկան պատասխան չի տվել։ Դուք ձեր սպասելիքները ըստ էության ակնհայտ է մեկ բան, երբ իրավապահ համակարգին ցանկալի է իրենց ցանկալի արդյունք ունենում են, եթե իրենց համար ցանկալի իրավիճակ չէ, ըստ էության որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվում, այս է պատկերը։ Չեմ համաձայնվի բնականաբար ձեր տվյալ պնդման հետ, որովհետև մենք տարվա կտրվածքով ունենք, եթե չեմ սխալվում, 1000-ից ավել 1300-ին մոտ ծառայողական քննություններ, ունենք մեծ թվով ոստիկանության ծառայողներ, ովքեր որ ենթարկվել են տարբեր կարգապահական պատասխանատվությունների, նաև, եթե չեմ սխալվում, այս տարի 42 ծառայող արդեն իսկ ազատվել է ոստիկանությունում ծառայությունից, նախորդ տարվա այս ժամանակահատվածի համար մի փոքր ավելի։ Ինչը հրապարակային դեպքերում, թույլ տվեք վերջացնեմ, բնականաբար այդտեղ նաև այն ծառայողներն են, որոնք որ տարբեր իրավախախտումներով անցնում են։ Աղմկահարույց դեպքերում մենք նման արդյունք չունենք, պան Ֆիդանյան, և ընդդիմության ցույցերի ժամանակ հստակ կարդել, որ ոստիկանները ինչպիսի գործողությունների են դիմում, ինչպես նաև Եռաբլուրի դեպքում, փաստացի երկու աղմկահարույց դեպքով մենք չունենք այդ արդյունքը։ Երկու աղմկահարույց դեպքով էլ քրեական վարույթ է իրականացվում, որովհետև առաջինի պարագայում միանշանակ է, որ այնտեղ առավել շատ հենց ակցիա իրականացնող անձանց կողմից է մեղավորությունը, ըստ ամենայն դեպս մեր կողմից իրականացված անձամբ, նույնիսկ իմ, նաև վստահ եմ, որ դուք տեսնելով այդ կադրերը ինքներդ էլ վստահ կլինեք այդ ամբողջում, երկրորդ հետ կապված ևս արդեն պարզաբանումներ ներկայացրեցի։